Բարև հայ մարդ, բարև մարդկություն։ Հայեր ջան, ուրեմն այնքան հեշտ է հաղթանակի հասնելու համար։ Շատ հեշտ է։ Ուղղակի դուք պետք է լսեք ինձ, ովքեր որ տարբեր տեսակետներ ունեն, կարող են ներկայացնել, պատրաստ եմ բոլորի հետ բանավիճելու։ Ես վստահ եմ, որ հաղթանակը շատ հեշտ է։ Հայեր ջան, ուրեմն ես կոչ եմ անում բոլորիդ պայքարել ստրկության դեմ։ Ուրեմն ես հանդես եմ գալի այս գաղափարով, որ հայ մարդ պայքարի ստրկության դեմ։ Հայեր ջան, ուրեմն տեսեք, ձեզ շատ-շատ հիմա այս պահին բոլորին պահում են ստրուկի կարգավիճակում, բոլորին։ Եթե անգամ չի ստացվում, բայց փորձում են պահել ստրուկի կարգավիճակում։ Մարդիկ կան գիտակցում են, մարդիկ կան չեն գիտակցում։ Ուրեմն շատ կարևոր է, շատ կարևոր է, որ մարդ լինի արժանապատիվ, չվաճառվող, լինի մարդ, հայ մարդ։ Կարևորությունը նա է, որ չվաճառվի։ Դուք գալստուկներին, կոստյումներին մի նայեք։ Նախ սենց փորձեմ կարճ-կարճ ներկայացնել։ Դուք կարող եք ինձ հարցեր գրել, ես պատրաստ եմ հարցերին պատասխանել։ Ինչպես նաև շատ-շատ են խնդիրները, եթե ես հիմա դա այդ խնդիրները թվարկեմ, վաղը ևս մեկը կավելանա, կամ մի ժամ հետո ևս մեկը կավելանա։ Այսինքն ես առաջարկում եմ, որ ես առաջարկում եմ մոդել, որով խնդիրները պետք է լուծվեն։ Ուրեմն ես չեմ վաճառվելու, սա շատ կարևոր է։ Ես պայքարում եմ արդարության, արժանապատվության, հայ մարդու արժանապատիվ ապրելու, հայրենիքի զարգացման, հզորացման համար։ Ես պատրաստ եմ ցանկացածի հետ բանավիճելու։ Ու շատ հետաքրքիր է, որ ինձ եթերներ չեն տրամադրում ոչ մեկը։ Նաև իմ միակ, այսինքն հենակետը, ում վրա որ հենվում եմ, դա հայ մարդն է։ Արդար, արժանապատիվ, արդարամիտ մարդը։ Ուրեմն ես պայքարում